Դերասանուհի Օվինար Մարտիրոսյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում։ Դերասանուհին որոշ ժամանակ առաջ կտրուկ ոճային փոփոխությունների դիմեց, ներկեց մազերն ու սկսեց ավելի ուշադիր լինել իր լուսանկարներին, մշակելով դրանք։ Շատերը դերասանուհուն մեղադրեցին Photoshop-ի մեջ ու այն բանի, որ նա միայն ֆիլտրերով է գեղեցիկ։ Ծովինարը անդրադառնալով այս խոսակցություններին նշել էր, որ կինը որոշակի տարիքի հասնելուց հետո պետք է սկսի ավելի ուշադիր լինել իր արտաքին տեսքի նկատմամբ։ Բացի սոցիալական էջերի ակտիվությունից Ծովինարը նաև նկարահանվում էր Սև արկղ հեռուստասերիալում, որի նկարահանումներն արդեն ավարտվել են, ինչն էլ թույլ է տվել դերասանուհուն կրկին փոխել մազերի գույնը։ Ծովինարը նորից վերադարձել է սև գույնին։ Դերասանուհին իր Instagram-յան էջում մի քանի հրապարակում էր արել, հայտնելով այդ մասին։ Իսկ լուսանկարներից մեկին կից նա գրել էր հետևյալը. «Իսկ կյանքը անխղճորեն անցնում է մեր կողքով»,» գրել էր նա։ «Կարոտել էիք Սևահեր Ծովինարին, ես էլ, ես վերադարձա»,» հաջորդ հրապարակմանը կից գրել էր Ծովինարը։ Դերասանուհու երկրպագուները բուրըն արձագանք էին տվել այս լուսանկարներին, նրանք մեկնաբանություններում նշել էին, որ այսպես շատ գեղեցիկ է, շատերն էլ պարզապես նշել էին, որ Ծովինարը գեղեցիկ է բոլոր մազերի գույներով։ Star News-ն արդեն տեղեկացրել էր, որ Ծովինար Մարտիրոսյանը օրեր առաջ մեկնել էր հյուրախաղերի Սանկտ Պետերբուրգ։ Ծովինարն ու նրա կոլեգաները իրենց Instagram-յան էջերում կիսվել էին տարբեր հրապարակումներով։ Երբ հյուրախաղերն արդեն ավարտվել էին ու դերասաններն էլ արդեն Հայաստան էին վերադառնում, Ծովինարը նոր լուսանկարներ էր տեղադրել իր Instagram-յան էջում, ցույց տալով, թե որքան ջերմ է նրան դիմավորում ամուսինը՝ դերասան Նարեկ Հայկազյանը։ Ջերմ գրկախառնություն օդանավակայանում ու գեղեցիկ ծաղկեպունջ արդեն տանը։ Ահա այսպիսի կադրերով է կիսվել դերասանուհին։ «Իմ սեր» հրապարակման կից գրել էր Ծովինարը։ Նշենք նաև, որ Ծովինար Մարտիրոսյանի ամուսինը Նարեկ Հայկազյանը նույնպես նկարահանվում էր նույն հեռուստասերիալում։ Աստղային զույգի ընտանիքը այս տարիներին շատ է քննարկվել, սակայն դերասանների խոսքից մի բան հստակ է. նրանց ընտանիքն ամուր է և հիմնված է սիրո և հարգանքի վրա։ Նարեկը մի անգամ իր հարցազրույցներից մեկի ժամանակ, խոսելով ընտանիքի և կնոջ Ծովինարի մասին, ասել էր հետևյալը. «Հիանալի տնային տնտեսուհի, հիանալի կին ու հիանալի մայր, ես սիրում եմ համեղ ուտել և նա այդ մասին հրաշալի գիտի. Այդ պատճառով նրա մոտ ամեն ինչ գերազանց է. Ես երբեք ձուկ չեմ սիրել և չեմ կերել, բայց կնոջս պատրաստած ձուկը մեծ հաճույքով ուտում եմ. Ծովինարն իմ ամենամեծ քննադատն է. Եթե նույնիսկ ոչինչ էլ չասի, ես ամեն ինչ հասկանում եմ նրա դեմքի արտահայտությունից. իմ ամենամեծ հարստությունն ընտանիքս է, տղաներս, նրանց ուրախ ժպիտները, նրանց յուրաքանչյուր նոր շարժումն ու արարքը. Եթե անգամ հնարավոր լիներ ժամանակը հետ տալ, ես նույն կերպ կապրեի, նույն ընտանիքը կկազմեի. Այդ է իմ երջանկության գաղտնիքը, և ուրիշ երջանկություն ինձ հարկավոր չէ», նշել էր դերասանը։ Նույն թեմայի մասին Ծովինարը նույնպես անկեղծ խոստովանություններ արել. «Իմ ամենամեծ ձեռքբերումն ընտանիքս է, զավակներս և տարիների ընթացքում ձեռք բերած խոհեմությունս. խորը մտածել է, կշրադատել է, ինձ արդեն դժվար է խաբել է»,» անկեղծացել էր Ծովինար Մարտիրոսյանը։ Հավելենք նաև, որ զույգը երկու տղա ունի, ամուսինները ևս մեկ երեխա ունենալու ցանկություն ունեն, երկուսս էլ ուզում ենք աղջիկ ունենալ, բայց ամեն ինչ չէ, որ մեր ձեռքերում է, թողել ենք Աստծո կամքին», ասել էր Ծովինարը։ Իրենց ծանոթության ու ամուսնության մասին պատմել էր Նարեկ Հայկազյանը։ Ուսանողական տարիների ջերմ ու ընկերական հարաբերությունները աստիճանաբար վերածվեցին սիրո, մենք էլ չզգացինք, թե ինչպես ընկեր ընկերուհի դարձանք, հետո էլ ամուսիններ. հատուկ խոստովանություններ ու ձևական բաներ չեն եղել, բանակից եկա, հասկացանք, որ ուզում ենք միասին ապրել, շատ արագ ենք նախապատրաստվել, բայց իրոք աննկարագրելի երջանիկ օրենք ունեցել, ոչ միայն մենք, այլև բոլոր ներկաները, ի սրտե ուրախանում էին մեր միության համար», պատմել էր Նարեկը։ Դերասանն ասում է, որ իր կինն ամեն առումով անթերի է։ «Միգուցե շատերն ասեն՝ գլուխ եմ գովում կամ չափազանցնում եմ, բայց նա ինձ համար իրոք կատարյալ է, լավ աղջիկ է, կին, մայր, տնային տնտեսուհի ու նաև դերասանուհի, ամեն բան հասցնում է, իմ ընկերն է, խորհրդատուն ու նաև քննադատը»,»
Ամեն օր աստուն շնորհակալ եմ իր նման կին ունենալու համար, ծովինարի հարցում բախտս իրոք որ բերել է, անկեղծացել էր Նարեկ Հայկազյանը։ Ինչպես արդեն տեղեկացրինք, ծովինար Մարտիրոսյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, որտեղ էլ բացի լուսանկարներ հրապարակելուց դերասանուհին գրառումներ է անում, որոնք ևս Star News-ը ձեզ ներկայացնում է այս հոլովակում։ Մի անգամ նա գրել էր հետևյալը. Ես չգիտեմ ինչ կլինի հետո։ Այդ հետոն դարձել է ինձ թշնամի, անորոշությունը լցնում է օրվա ռիթմը։ Բոլորը սպասում ենք այդ հետոին, սպասում ենք հետոին, չհասկանալով, որ քանի հետո է եկել ու անցել։ Ապրելը դարձել է տանջող, հոգնեցնող, ու այս վազքը դարձել է ինչ-որ անորոշ։ Ուր ենք վազում, որտեղ է հանգիստը, ու ինչի համար։ Ընդամենը գնահատել է պետք մեծագույն պահը, որը հետո չի գալու, այն վաղուց մեզ հետ է, մեր կողքին, և ինչպես կասեր Կոմիտասը, շատ սիրեք, որ ապրեք։ Այս սարսափելի աղմուկի մեջ վերջերս փորձում եմ մենակ մնալ, լռել, լսել երջանկությունը, կարդալ չի ստացվում, մտքերից է։ Չէ, դեպրեսիվ չեմ, հակառակը, աղմուկից ու երեկույթներից հեռու, իմ մոլորակում, որտեղ սեր կա, սիրտ կա և խաղաղություն։ Երանի թե բոլորը ժպտան կյանքում ու երջանիկ լինեն, այնպես, ինչպես սոցիալական կայքերում, նշել էր ծովինար Մարտիրոսյանն ու մեկ այլ գրառմամբ հավելել հետևյալը. Ես հավատում եմ, որ ավելորդ կալորիաներից ազատվելու լավագույն միջոցը ծիծաղն է։ Ես հավատում եմ համբույրների ուժին։ Ես հավատում եմ, որ հնարավոր է ուժեղ մնալ այն ժամանակ, երբ կյանքում ամեն ինչ վատ է ընթանում։ Ես հավատում եմ, որ երջանիկ աղջիկները ամենագեղեցիկ աղջիկներն են, և ես հավատում եմ հրաշքների, գրել էր ծովինար Մարտիրոսյանը։ Բոլորս մեր հոգում ունենք սև արկղ, ոչ ոք բացի մեզանից չգիտի դրա պարունակությունը։ Հաճախ նույնիսկ ինքներս ենք վախենում բացահայտել այդ արկղը, որովհետև չի կարելիները սարսափելի շատ են մեր կյանքում, և այդ արկղի բանալին գտնվում է մեր հոգու հատակում, ու որ հանկարծ ոչ ոք չգտնի։ Մեկ այլ գրառմամբ ծովինարը գրել էր հետևյալը. «Մի լսիր ոչ մեկին, ով կասի, որ դու իբր ինչ-որ բան չես կարող, նույնիսկ ինձ։ Հասկացար, եթե ունես երազանք, պահպանիր այն։ Մարդիկ, ովքեր ինչ-որ բան չեն կարողանում, կպնդեն, որ իբր դու նույնպես չես կարողանա։ Նպատակ ես դրել, հասիր դրան, և վերջ։ Թող որ յուրաքանչյուրը, ով գալիս է մեզ մոտ, հեռանա ավելի լավը և ավելի երջանիկ դարձած, աշխարհին տուր լավագույնը, նրանից ինչ ունես, և աշխարհն էլ կպահանջի։ Միևնույն է, տուր լավագույնը, իմ ընկեր, վերջի վերջո, ինչ որ դու անում ես, միևնույն է, պետք չէ մարդկանց, դա պետք է քեզ և Աստծուն», անկեղծ գրել էր ծովինար Մարտիրոսյանը։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել ծովինար Մարտիրոսյանի արտաքին նոր փոփոխությունից և նրա արտահայտած մտքերից ու ընտանիքից։ Մեր նկարահանումները շարունակվում են այս պահին, ճյոմ, այս պահին ստոպ, մենք ենք ստոպ, ինտեղ նկարում է, վաղվանից նորից ժամը 20:00-ին, դիտում ենք սև արկղը, որպեսզի իմանանք, թե ով է վերջապես գրողի տարած մարդասպանը։ Ձեզով գրեք։ Երեխեք, ահա մեր Անուշիկը, մեր գեղեցկուի Անուշիկը, մեր պոմրեժը, մեր օգնականը, մեր կարդինատրը և նաև այսօր պարզվեց իմ քայլող նավիգատորը։ Սիրում եմ քեզ, Անուշիկ, այո, այո, ես կարող եմ նրա հետ մինչև աշխարհի ծայրը գնալ մեքենայով, բայց ոտով չէ, մեքենա։ Մարին ես աշխատում է, իսկ ծավոս։ Իսկ ծովիկը պլաժատ կայ ունի մի նունիկ, նունիկ աննով մի հրաշք աղջիկ, ով հաս տեսնում որ դերասան հիմբան կամա համերձ է այսը շունչ կվչի, տեպում հասցնում այն չէ։ Անիչը, չգիտեի որ եկել եք աղջիկս, ինչ լավ է որ եկոք, ես չգիտեի ինչ անեմ, ես լրիվ մենակ էի դրում էլ գնաց։ Ողջույն սիրելիներս, Սև արկղ հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, այս պահին իմ տեսարանի չէ, ես հանգստանում եմ, ահա թե ով է նկարահանում
Սևարգող հեռուստասերիալը, Հովհաննես Ազարյան, Արմյանսկի Սպիլբերգ. Դե ինչ, հուսամ նայում եք։